Բարևս սարգելի արենակիցներ, կրկին մեր հյուրն է Ռուբեն Մեհրաբյանը, բարև Ռուբեն։ Բարև ձեզ։ Ռուբեն, թեմաները շատ են, բայց ամենակարևորը փորձենք այսպիսի միջանկյալ հետևություններ անել, ինչ կատարվեց Արցախում, ստացավ Ռուսաստանը իր ուզածը թե չէ, Ռուսաստանի հետ նաև փայատեր կար Ադրբեջանը եւ դա ինչ որ կապ ունի Էրդողանի հետ, Էրդողանի և Պուտինի ցորենի բանակցությունների հետ տարբեր թեզիսներ են հնչեցվում, ոչ հիմնավոր, դրա համար ուզում եք կարծիքն իմանալ։ Դե գանք, ոնց որ ասում են, ամենա խորքից, հա, կա արդյոք Պուտինի և Էրդողանի մեջ ինչ կա կամ ինչ չկա։ Ցորենի հետ կապված կամ միայն ցորենի հետ կապված ես կդժվարանամ ասել, կդժվարանամ կապը գտնել, բայց որ Պուտինի ու Էրդողանի միջև այդ ռազմավարական, խորը ռազմավարական գործակցությունը շարունակվում է, դա շարունակում է մնալ փաստ, եւ որ Պուտինն ու Էրդողանը նույնիսկ եթե որևէ հարցում կոնսենսուսի չգան, ինչպես չեկան ցորենի հարցում, բայց այնուամենայնիվ հարավային Կովկասի հարցում նրանք ունեն նույնական պատկերացում, հա, այնտեղ երկուսի համար էլ ցանկալի չէ, որ արևմուտքը մուտք գործի, նրանց պետք է, որ իրենք երկուսով մոնոպոլ, հա, այսպես կիսովի մոնոպոլ տանորինեն ամեն ինչը, ընդ որում Էրդողանը դա համարում է Ռուսաստանի տիրույթ և միայն այսպես ասենք թիկունքն ապահովողի դերում է հիմնականում, իհարկե։ Ըստայության այդ ամենը երևաց նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտակարգ նիստի ժամանակ, երբ ըստայության, այո, Թուրքիան հանդես եկավ իր պաշտպանություն և Բաքվի և Մոսկվայի դիրքորոշման, մի բան էլ Հայաստանից միակներ, որ ուզեց Զանգեզուրի միջանցք, բաց տեքստով, թե ինչ էր այդ Զանգեզուրի միջանցքը, արդյոք ենթադրում էր Հայաստանի սուվերեն հսկողություն, թե չէր ենթադրում, դրա մասին թուրքական ներկայացուցիչը որևէ բառ չասեց։ Դա այդ մասով, սակայն տեղի ունեցածը Արցախում, դա ադրբեջանական բանակի հարցակումներ ռուսական բանակի կատարյալ անգործության պայմաններում, եւ ակնհայտ է դառնում մի բան, որ առանց ռուսական ազդակի, առանց Ռուսաստանի երաշխավորված անգործության, առանց Ռուսաստանի երաշխիքների, որ որևէ խոչընդոտ չլինելու, Ադրբեջանը չէր գնալ։ Սա բացարձակապես ակնհայտ է։ Եվ այստեղ ևս կա Ադրբեջանի և Ռուսաստանի միջև խորը ռազմավարական գործակցություն առնվազն մեկ հարցում, որ այս կոնֆլիկտին մոտ չթողնել արևմուտքին որևէ կերպ։ Եվ իհարկե նրանք այդ հարցերը, այո, մտադիր են լուծել նաև Հայաստանի հաշվին։ Եվ դրա համար այս օպերացիայի բաղկացուցիչներից մեկը, և կարևոր բաղկացուցիչներից մեկն էր ճոճել իրավիճակը Երևանում և խնդիր դնել իշխանության փոփոխություն Երևանում, որովհետև այն հումանիտար հետևանքները, որը անխուսափելիորեն կբերեր այս գործողությունը, պետք է գործիքավորվեին և այդ մեղքը կախվեր Հայաստանի կառավարության պարանոցից, տարբերակ մեկ և տարբերակ երկու, այն էր, որ ինչ-որ էմոցիաների տակ Հայաստանի Հանրապետությունը պետք է ներքաշվեր պատերազմի մեջ և Ադրբեջանն ըստեյության լեգիտիմ իրավունք ստանար թիրախավորելու Հայաստանի Հանրապետության տարածքը ևս, սակայն բարեբախտաբար այդ ցուցմանգից Հայաստանի Հանրապետությունը ամենայն դեպս որքան որ հնարավոր է այդ վտանգները շրջանցելով կարողացավ դուրս գա, և դեռ ժամանակ է պետք անցնի, որ մենք հասկանանք ինչ փորձանք էին ուզում բերել մեր գլխին,
եւ ինչ փորձանքից մենք կարողացանք պրծանել։ Հիմա դրան զուգահեռ գետնի վրա ֆիքսվեց նոր իրավիճակ Արցախում։ Այդ նոր իրավիճակն այն է, որ ըստ էության Ռուսաստանը իր առնվազն թողտվությամբ Արցախը հանձնեց Ադրբեջանի տնօրինություն։ Եվ հիմա ցանկացած կարգավորում այնտեղ տեղերում ենթադրում է կարգավորում Ադրբեջանի տիրապետության ներքո։ Եվ ըստ էության Եվլախում տեղի ունեցող բանակցությունների այդ երկխոսության շրջանակը հենց դրա մասին էր։ Ունենք մի իրավիճակ, որ Ռուսաստանը ժամանակավորապես տիրում է Արցախում, բայց կարծես անժամկետ սկսում է կորցնել Հայաստանը։ Ճիշտ եմ ընկալում։ Հայաստանի մասով լիովին ճիշտ, իսկ որ Ռուսաստանը տիրում է Արցախում, արդեն դա կարծում եմ ինչ որտեղ վերածվում է որոշ առումով չափազանցություն, որովհետև ըստ էության հենց այդ փոփոխությունն էր, որ տեղի ունեցավ գետնի վրա, այսօր փաստորեն մենք տեսնում ենք, որ Արցախում կարևորագույն խաչմերուկները, հաղորդակցության ուղիները, այսօր ադրբեջանական հսկողության տակ են հայտնվել։ Այսօր Արցախը ունի մի քանի այսպես կտորներ, որոնք իրար հետ հաղորդակցություն չունեն նույնիսկ, խնդիր կա այստեղ, ասենք Մարտակերտից Ստեփանակերտ, Մարտունից Ստեփանակերտ, այդ հաղորդակցությունն այսօր կամ դժվարացած է, կամ առանց ադրբեջանցիների հետ պայմանավորվելու հնարավոր չի, հա, բայց իմ տեղեկություններով այնտեղ այսպես Արցախի հայկական կողմի եւ ադրբեջանական կողմի ինչ որ այնտեղ համատեղ աշխատանքային տարբեր խմբեր են ստեղծվել տարբեր հարցեր լուծելու համար, տեղերում օպերատիվ հարցերի մասին է խոսքը, քաղաքականի մասին չի, իսկ քաղաքականի հարցով օպցիան մեկն է, այո, բոլոր կարգավորումները լինելու են Ադրբեջանի այսպես տիրապետության ներքո, հա, ինչպես ասվում է ադրբեջանական սահմանադրության տիրույթում։ Հիմա դրան զուգահեռ նաև որոշակի հումանիտար բեռներ են գնում Արցախ, տենց էլի կտորներով տենց տեղեկատվություն է գալիս, ինչ-որ տոննաներ, ինչ-որ քանակի մեքենաներով, կարմիր խաչի ու ռուսական զորքերի այսպես համատեղ, հա, այդ տեղափոխվում են այդ անհրաժեշտ բեռներն այնտեղ, մարդկանց տեղավորելու խնդիր կա, Ստեփանակերտում տեղահանվածներ են մի քանի հազար գյուղերից, կենտրոնացված կապ չկա, այսպես ֆրագմենտար տեղեկատվություն, եւ բնականաբար նաեւ այսպես խուճապ ստեղծելու միտված ապատեղեկատվություն էլ կա, այս մի քիչ քչացել է վերջին ժամանակահատվածում, որովհետև ակնհայտ է նաև մի բան, դա ոչ թե բարիացել են մեր թշնամիները, այլ պարզ իրողություն կա, ռուսական կողմին ձեռնտու չի, որպեսի հայերը լքեն Ղարաբաղը, որովհետև եթե հայերը լքեն Ղարաբաղը, ապա իրենց մնալն այնտեղ կդառնա անիմաստ եւ անհնարի, իրենց ճանապարհ են ուղղակի, ասեն դուք պետք չեք։ Եվ երկրորդը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ քննարկումն էլ ցույց տվեց լիակատար կոնսենսուսը ժողովրդավարական աշխարհի կողմից, թե որ Ղարաբաղում էթնիկ զտումները անհանդուրժելի են, բռնությունը անհանդուրժելի է, չնայած նրան, որ կա ուղղակի գլոբալ կոնսենսուս, որ հարցը պետք է լուծվի տարածքային ամբողջականության շրջանակներում Ադրբեջանի, սակայն նաև կա կոնսենսուս, որ տարածքային ամբողջականություն չի նշանակում մանդատ կամ ինդուլգենցիա ցեղասպանություն իրականացնելու։ Համենայն դեպս
ադրբեջանցիներն լավ հասկանում են, որ եթե այնտեղից հայերը սկսեցին դուրս գալ, ապա այդ ամենը կկախեն իրենց վզից, ցեղասպանի պիտակը։ Իսկ դա հաշվի առնելով, որ աշխարհը դրան շատ սուր ընկալումներով է այսօր առանձնանում, հա, որովհետև մենք գիտենք Ուկրաինայում ինչ է տեղի ունենում Հագայի միջազգային դատարանով եւ դատախազի սանկցիայով, այսօր Պուտինն է հենց այդ բանով, հոդվածով հետախուզման մեջ, հա, եւ նրան ուրեմն կալանավորման կարգադրագիր է դուրս գրված։ Ալիևը ուղղակի կարող է դառնալ մինի Պուտին։ Հետևաբար այսօր այդ հարցում ռուսների եւ ադրբեջանցիների շահերը համընկնում են։ Մի կողմից, մյուս կողմից էլ այո, մեր ազգային շահերից է բխում, որպեսզի հայերն այնտեղ այնուամենայնիվ մնան, հասկանում եք։ Արցախը մնա հայկական, ավելին, Արցախը լինի հայկական մեծամասնության տարածք, շարունակի մնալ որպես այդպիսի։ Դա որովհետև հենց այն է հանուն ինչի այսօր պայքարում է հայկական դիվանագիտություն։ Եվ այնպես չէ, որ Ալիևի ցանկությունները մենք վերցնենք մեր ձեռով, իրականացնենք, Ալիևն էլ ասի, ես բան չի արել, իրենք են որոշել, գնամ, հասկանում եք։ Այսինքն, այստեղ շատ նուրբ եւ նրբանկատ պետք է լինել, որովհետև շատերը ասենք քննադատում են, որ Փաշինյանն ասաց այս պահի դրությամբ սուր վտանգ չկա, ասացին բա տեսակ Բայրամովը հետո այդ մցրեց Արարատ Միրզոյանի աչքը, ներողություն, Բայրամովն էլ հենց նրա համար է, որ նման բաներից կարչի, այդ էժան նույնիսկ լակոտային մանիպուլյացիաները փորձի մցնի Հայաստանի արտգործնախարարի աչքը, մցրեց հետո եւ ինչ, դա ինչ որ բովանդակային առումով բան փոխեց, այլ իշարը Բայրամովի հնչած ելույթներին։ Ոչ, Միացյալ Նահանգներն իր ասելիքը մինչև Բայրամովի խոսալը գիտեր ինչ պետք է ասի, Ֆրանսիան, Գերմանիան, այլ երկրներ, այսինքն Ադրբեջանը ինչ կուզի կասի։ Այստեղ կարևորը մենք ինչ ենք ասում, եւ այստեղ կարևորն այն է, թե Ադրբեջանը ասի չասի, դա ինչ ընկալում է ձեռքը։ Այստեղ կարևորն այն է, որ մենք ենք միջազգային հանրության հետ նույն լեզվով խոսում ըստեղ։ Ուրեմն մի կարևոր մեջբերում անեմ, դες ինչն է հետարքիր, հայտարարությունը անելուց հետո Փաշինյանի մինչև անվտանգության նիստը սկսել է, ես հայերի կողմից աշխարհի տարբեր երկրներից ստացա 14 ուղիղ հաղորդագրություն, որտես հիմա թուրքերի բերանը լեզու դրեց։ Ինչ հետարքիր էր, նույն ոնց որ դա եղել էր, այդ մարդիկ հիմնականում քոչարյանական, սերժական, չգիտեմ, հայացքներ ունեն, ու իրենց ասածը անմիջապես հասել էր, ես վստահ եմ, որ նույնիսկ դա Հայաստանի ներսից է հասցվել։ Ինչն է ինձ այդ մտքին տանում, ես վերջերս որ մի քանի ամիս առաջ մոլդովական հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ Պոդոլյակի մոլդովական լրագրողը ադրբեջանական նարատիվներ էր տարածում, որին, ասենք, որի պրովոկացիային չենթարկվեց ուկրաինական քաղաքական գործիչը, նա շատ հստակ պատասխաններ տվեց, բայց մոլդովացի ժուրնալիստի հարցերը քոչարյանականներին շատ էին բան արել, չգիտեմ, հայրենասիրության բաներ իրենց մոտ բռնկում էր, եւ ինձ ուղարկում են այդ տեսանյութը, որը ուներ ընդամենը 14 դիտում, 14 դիտում մոլդովական հեռուստաընկերությունը ու քոչարյանականները արդեն որպես պրետենզիային ներկայացնում Ուկրաինային իբր թե, եւ չնայած այնտեղ ուկրաինական քաղաքական գործչի կողմից փայլուն պատասխաններ էին տրված, ինքը չներգրավեց բանին, պրովոկացիային տեղի չտվեց, բայց ես 14 հոգի մոլդովական հեռուստաընկերությունում արդեն, ինչ եմ ուզում ասեմ, շղթայ է աշխատում, այդ շղթան նաև ներքին է, այն որ Փաշինյանը ասում է հիբրիդային պատերազմ է, օքեյ, ասեց, բայց մենք չենք տեսնում հիբրիդային պատերազմին ադեկվատ քայլեր,
որը շղթաները պետք է վերջ տալ։ Այդ մարդը մենք գիտենք, չէ՞, ովքեր են կոնկրետ Հայաստանում դրանով զբաղվում։ Ինչի այդ մարդիկ, եթե պատերազմ է, ուրեմն պատերազմական իրավիճակով մինչ այսօր այս հարցը քեզ երևի 5-րդ անգամ տալիս, բայց Փաշինյանը դեռ չէր ասել, որ պատերազմ է, մենք խոսում էինք մինչև իր հայտարար։ Հիմա ասեց, ասելուց հետո գոնե քայլեր սպասանք։ Դե գիտեք ինչ, իսկ ինչ հնդրություն ունի Փաշինյանը։ Մենակ ասելով չի, այսինքն այդ ասել կարող եմ ես էլ ասել, հիբրիդային պատերազմը եւ շարունակեմ իմ բանու գործը, դուք էլ ձերը։ Բայց եթե դա արձանագրում է եւ ֆիքսում է պետության թիվ 1 պաշտոնյան, դա նաեւ անոնս է դրան հակազդեցության։ Այսինքն, որ մենք կարող ենք որոշ քայլեր մեզ համար տեսանելի լինել, որոշ քայլեր մեզ համար տեսանելի չլինել, բայց սա մարտահրավեր է ուղղված մեզ, եւ այդ մարտահրավերը հաղթահարելու թիվ 1 պատասխանատուն դա երկրի ղեկավարն է։ Այսինքն, տրամաբանությունը հուշում է, որ այո, դրա դեմ ինչ-որ չէ, համակարգային քայլեր են արվելու։ Համենայն դեպս վարչապետի այն ուղերձից հետո, այն կես ժամանոց, հա, որը ամսի 21-ին էր, եթե չեմ սխալվում, դրանից հետո մենք տեսանք, ասենք, ներքին գործերի նախարարության բավականին կոշտ գործողություններ, այն ավելի առավել ագրեսիվ տարերին ուղղակի հավաքեցին փողոցներից, հիմա դեռ որոշները մնացել են, ինչ-որ ֆրագմենտար փորձեր են անում փողոց փակել, որ սամակատներով, սամակատները բերում շարում են փողոցի մեջտեղը, թողում փախնում են, ասենք ինչ-որ սենս բաներ, ուսանողներ են խելքահանարել, բերել գցել իրենց ջրերը, էմոցիայի վրա գտնվող մարդկանց, որում այդ կազմակերպիչներին արդեն ուղիղ տեքստով խրախուսում է Մարգոն, Սկաբեևան, Սալավյովը, Մեդվեդևը, չգիտեմ, խամած թե սթափ, բայց իսկ այդ ջահելները իրենց հաշիվ չեն տալիս, թե իրենք ընդհանրապես ում հետևից են գնում և գնում են որ ինչ լինի, հասկանում եք։ Այ ամենակարևոր հարցն է, որ ինչ չէ, ինչ լինի, նպատակը որն է, ասենք, դրա գնալուց, լավ, ասենք, Նիկոլը հեռացավ, ով ա մոտենում, ժամանակ գնացեք արտահերտ ընտրություններ պահանջեք։ Եթե վստահ եք, որ կհաղթեք, եթե վստահ եք, որ կարող։ Վստահ չէ, եթե գտնում եք, դա ճիշտ է, ուրեմն ղեկավարություն փոխելու մի ձև կա, արտահերտ ընտրություններ, հա, շտաբ փոխելու մի ձև կա, պահանջեք արտահերտ ընտրություններ, գնացեք մրցեք։ Մարդիկ էլ եթե ձեզ հավանեն ու ձեր կոնկուրենտներին չհավանեն, ձեզ ձայն կտան, նրանց ձայն չեն տա, դուք կդառնաք ղեկավար, ուրիշ տարբերակ չի լինելու, իսկ եթե մտներովը տանցնի այլ տարբերակ, ծեց կուտեք փողոցներում, էլ ինչ ասեմ։ Հիմա իրենք դարձել են ուրիշի ձեռի գործիք իրենց հայրենիքի դեմ, այն ժամանակ, երբ որ իրենք պաթոսով խոսում են հայրենասիրությունից, այսինքն սա լուրջ նաև ինչ-որ կրթական խնդիր է, որ չգիտեմ, ես մարդիկ ով է սրանց կրթել, այսինքն ինչ են մտածում իրենք, այդքան, չգիտեմ, սա քաղաքական անվանեմ, ոչ հերատեսություն անվանեմ, շատ մեղմ, թե անվանենք տգիտություն, ինչպես կարելի է չէ այդ աստիճանի չհասկանալ իրավիճակը, որ փորձում են քո երկիրը քանդել, ու դուք հելել եք փողոց, որ օգնեք օտարին, ձեր երկիրը, ձեր հայրենիքը, որի համար դուք դրոշ եք բարձրացնում, գոռում եք, որ իրա կողմից եք, բայց ուզում եք ուրիշի համար ծառայություն մատուցեք ձեր հայրենիքը քանդելու համար։ Այսինքն այս տգիտությանը վերջ տալու, ասենք, չգիտեմ, օրինակ ինչքանով են հանրային հերոսատեսությունը, հանրային մեր պետական մամուլը, ինչքանով ժամանակ ընձեռնում և ինչքան հաջող են աշխատում, ասենք ես, որովհետև պրոպագանդան շատ լուրջ է, մենք տեսնում ենք, որ ուղղակի Ռուսաստանը միջամտում է Հայաստանի ներքին գործերին, արդյոք պատրաստ են մարտահրավերներին, որպեսզի պատրաստեն հայ հանրությանը չկատարել սխալ քայլեր։ Դե տեսեք, արվում է, ինչ-որ բաները արվում է, բայց
որ ասենք դա իդեալական է բնականաբար, ոչ, ասենք բավարար է, դա էլի ոչ։ Այստեղ կատարելագործվելու խնդիր կա, այո, պետական ինստիտուտները, որոնք ապահովում են հանրության հետ հաղորդակցությունը, պետք է շտապ կարգով ադապտացվեն այսպես տոտալ հիբրիդային պատերազմի պայմաններում աշխատանքի այսպես ռեժիմին, հա։ Սա պարզ որոշակիորեն ժամանակ է պահանջելու եւ պահանջելու է նաեւ մոբիլիզացիա ռեսուրսների, որում թե կադրային ռեսուրսների, թե այլ ռեսուրսների, բայց բոլոր դեպքերում այստեղ ահռելի անելիք կա։ Բայց ես տեսնում եմ, որ դրա գիտակցումը կա, ամենայն դեպս դա ինձ հիմք է տալիս նման պնդում անել այն, որ իշխանության տարբեր ներկայացուցիչներ, կառավարող թիմի տարբեր ներկայացուցիչներ հանդես են գալիս տեքստերով, հայտարարություններով, որտեղ տերմիններ են գործածվում, որոնք մինչև հիմա չեր գործածվում, հա։ Խոսքը հիբրիդային պատերազմի մասին է, խոսքը մեր սուվերենության թշնամիների մասին է, խոսքը 5-րդ Շարասյան մասին է, սրանք ես թվարկում եմ տերմիններ, որոնք ուղղակի մեջբերում կարելի է համարել այդ մի շարք այդ հայտարարություններից, որ մի հոգի չի, երկու հոգի չի, թե եթե իրերը կոչվում են իրենց անուններով, ապա դա որում քաղաքական գործիչների, որում կառավարող թիմի կողմից, ապա դա ենթադրում է որպես մի դրանով առաջնորդվելու ուղենիշ, հակառակ դեպքում ասենք այդ բարերն արտաբերելու իմաստը, մնացածը կապրեք կտեսնեք։ Բայց ես ուզում եմ նաև նշել, որ այս հիբրիդային հարձակումը Հայաստանի վրա ամենամեծ խոչընդոտին, որին դեմ է առնում, դա իհարկե հասարակության կողմից այսպես համատարած մերժումն է այդ ամենը։ Սա իմունիտետ է ձեռք բերել, հա, մեկ, երկրորդը հասարակությունն ինքը իր ուզելիքի եւ չուզելիքի մեջ կողնորոշված է ըստեյության, եւ սա լավագույն հենարանն է իշխանության համար իր այսպես ասենք հիբրիդային պատերազմին դիմագրավելու իր անալիքները կառուցելու համար, սա բազա է։ Այո, գիտես, վերջերս այնքան ենք եթերները միայն Հայաստանի մասին ենք խոսում, ուզում էի մի երկու բառով մեր լսարանին պատմեի վերջին իրադարձությունները Ուկրաինայում, դե որ շատ կարևոր իրադարձությունները, այո, ուկրաինական բանակը եւ շփման գծի ամբողջ երկայնքով իր կամքն է թելադրում եւ որ թիրախավորում է օկուպացված տարածքներում շատ կարևոր ռազմական նշանակության թիրախներ, 3 վերբավոյի ուղությամբ նոր ճեղքում է տեղի ունեցել, այսինքն դա հին ճեղքումի արդեն զարգացումն է, մենք դրա մասին խոսել ենք, մոտ օրերս ես կանեմ եթեր ռազմական փորձագետի հետ կամ ինքս կպատմեմ, որովհետև զարգացումները շատ լուրջ են եւ ունենք մահացածների թվով 275,000 ռուսական օկուպանտ է ոչնչացվել, դա չհաշված նրանց այդ վիրավորները եւ այլն։ Սա փոքր ուկրաինական թեմային եւ շարունակելով ասեմ, որ մենք տեսանք զորավարժությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, նրանք ավարտվեցին, անմիջապես դրանից հետո Հայաստան ժամանեց կոնգրեսի ներկայացուցիչները, որոնք եւ հենց ռելիզի մեջ գրված է, որ եկել են բանակցությունների։ Ես սա շատ եմ կարևորում, ինչ կուզենայի ասել մեր լսարանին, ինչ պետք է իմանալ, ինչ զարգացումների սպասել։ Իհարկե, մենք նաեւ այն, որ ճեղքված է ռուսական պաշտպանական գիծը, նրա մասին ենք տեղեկանում, նաեւ այն, որ թեկուզ եւ սահմանափակ քանակի, բայց այնուամենայնիվ որոշակի խմբականակ ատակ է մեզ հրթիռների, Միացյալ Նահանգները տրամադրում են Ուկրաինային, հիմա ես չեմ կարող ասել դրանք արդեն Ուկրաինայում են եւ աշխատում են, թե նոր պետք է հասնեն, բացի դրանից այն տպավորիչ գրոհները
Սևաստոպոլի Սևծովյան նավատորմի շտաբի վրա, այդ ամենը ցույց է տալիս մի բան, որ Ռուսաստանը ուղղակի անհաղթահարելի խոչընդոտների է արդեն հանդիպում, ոչ միայն իմաստ չունել հարցակողական ինչ-որ գործողությունների մասին խոսել, հա, այլ նույնիսկ իր ուրեմն հսկողության տակ գտնվող տարածքները պահելու հարց, այսինքն ռուսները գից պահելու հնարավորություն այլևս չեն ունենում և չեն ունենալու, և այդ տենդենցը արդեն կարելու է այսպես կատաստրոֆիկ բնույթ. Ձեր կողմից, նաև ուկրաինական կողմից թվեր են նշվում Ռուսաստանի կորուստների մասին, դա 21-րդ դարի համար ուղղակի աղետալի կորուստներ են, անպատկերացնելի կորուստներ, եթե ճիշտ հասկանանք, խոսքը վերաբերվում է զինապարտ տարիքի տղամարդկանց մասին. Դա կատաստրոֆա է նույնիսկ Ռուսաստանի նման ահռելի բնակչություն ունեցող երկրի համար. Եվ որևէ այսպես օպտիմիստական ելք Ռուսաստանը ուղղակի նույնիսկ տեսականորեն չունի և չի կարող ունենալ. Հարցականը միայն տեմպերի մեջ է, հա, այսինքն դա այդ փլուզումը, հա, որքան արագ տեղի կունենա, և իհարկե այն գինը, որը Ուկրաինան վճարում է այդ փլուզման օրը հնարավորինս արագ հասնելու համար, որ մենք հասկանում ենք, թե դա ինչ սարսափելի զրկանքներ է արժենում Ուկրաինայի և ուկրաինացի ժողովրդի համար, այդ թվում նաև Ուկրաինայում ապրող բազմահազար հայության համար, որոնք ուկրաինական հասարակության մաս են, ժողովրդի մաս են և ուկրաինական պետության պաշտպանների շարքերում են, այնպես որ սա այս պրոցեսը չի կարող իր անդրադարձը չունենալ մեր տարածաշրջանի վրա, հետևապես այդ ամերիկյան ակտիվությունը ուղղված է նաև, գիտեք ինչին, այն մեր տարածաշրջանում անխուսափելիորեն վակում է առաջանում, և այդ վակումը կառավարելի ձևով և դրական գործոններով, հա, մեզ համար դրական գործոններով ուրեմն համալրելու, լցնելու նպատակով, այո, չափազանց կարևոր է ամերիկյան ներկայության մեծացումը մեր տարածաշրջանում։ Մենք մեր զրույցի սկզբում անդրադարձանք, թե ինչում է շահը գրգռված, մենք տեսանք, որ այդ շահերի ընդհանրությունը հաճախ հենց հիմնվում է արևմուտքին տարածաշրջան մուտք չտալու մեջ շահը գրգռված լինելով, հա, մենք շահը գրգռված են, դրա ուղի հակառակը, որովհետև նրանք շահագրգռված են, որպեսզի անպատիժ ձևով տարօրեն մեզ, դե բնականաբար մեր խնդիրն է չտարօրվել, հասկանու՞մ եք, և ավելի այսպես էֆեկտիվ գործոն, քան ամերիկյան ներկայությունն է, արևմտյան ներկայությունն է, մենք պարզապես չունենք, անկախ նրանից ով արևմուտքին ինչպես է վերաբերվում կամ չի վերաբերվում, դուրը գալիս է, դուրը չի գալիս, չկա այլ ընտրանք, սա է հարց։ Այո, մենք պետք է կառավարենք մեր հարաբերությունները մեր պրոբլեմային հարևանների հետ մի կողմից, և մյուս կողմից, այո, մենք մեր հարաբերություններն արևմուտքի հետ պետք է հասցնենք ռազմավարական մակարդակի և անենք ամեն ինչ արևմտյան ներկայությունը տարածաշրջանում մեծացնելու համար, որը հնարավորություն է տալիս իրականություն դարձնելու մեր ներուժ, ռեալիզացնելու մեր ներուժ, սա է հարց։ Ռուբեն, ի՞նչ զարգացումներ է սպասում մոտակա ժամանակները, ռիսկերը կառավարելի են։ Լավ, այսպես ասեմ, չեմ ուզում շատ առաջ գնալ, որովհետև իրավիճակը շատ հեղեղուկ է, շատ դինամիկ է, բացառել որևէ ընթացք այս պահին կլինի սխալ,
բայց նաև պնդել, որ ինչ-որ շատ կոնկրետ մի ընթացք կա, որը այսպես դետերմինացված ձևով կընթանա, դա էլ այդպես չէ, ամեն ինչ հնարավոր է։ Կառավարել ռիսկերը, իհարկե մենք էլ ոչինչ չպետք է խնայենք, որպեսզի այդ ակնհայտ ռիսկերը, իսկ մենք ոչ ռիսկային որևէ քայլ չունենք նույնիսկ տեսականորեն, լինեն կառավարելի։ Սա աշխատանք է, ամենօրյա, սա պայքար է, ամենօրյա, դրա ելքերից էլ կախված է նրանից, կանենք թե չենք անի, լավ անենք, կանենք, լավ չենք անի, փլուզենք մենք մեր գլխին, սա է հարց։ Ռիսկերի կառավարումը մեր ձեռքում է և մեր համախմբվածության մեջ է, նաև այն մարդիկ, որ մոլորվել են… Դրանք ակսիոմաներ են, Մարաջան, դա նույնիսկ քննարկելու բան չի, նաև քննարկելու բան չի այն մարդկանց գործունեությունը, որոնք ուղղված են այդ ձեր ասած ակսիոմատիկ ճշմարտությունների դեմ, հասկանում եք։ Դե ինչ, այսքանով այսօրվա մեր եթերը ավարտենք, ինչ որ օպտիմիստական բաներ ասացինք, երևի թե մեր լսարանը կգնահատի, կլայքի, կտարածի, եթե դուր գա մեր հարցազրույցը, համենայն դեպս մենք մեր ձեռքը պահում ենք զարկերակին իրավիճակի և մեր մասնակցություն ենք ունենում գոնե օգնելու մեր չափով այս իրավիճակից դուրս գալու ամենաքիչ վնասներով, եթե արդեն վնասները չստացվեց խուսափել վնասներից, գոնե այսքանով կարողանանք, չգիտեմ, դուրս գալ այս իրավիճակից, որովհետև ծանր է, եթե մենք հիմա սխալների իրավունք և իրավունք չունենք, մենք պետք է մեր գործն անենք ամեն մեկս մեր տեղում, և շնորհակալ եմ, որ գտնում ես ժամանակ նաև մեր Ուկրաինահայ և Սփյուռքահայ լսարանի հետ քո տեսլականը կիսելու։ Ես եմ շնորհակալ, ուզում եմ մենք մնանք օպտիմիստ և երբեք հույսներս և հավատներս չկորցնենք մեր հնարավորությունների հանդեպ, մենք կարող ենք այս ամեն ինչից պատվով դուրս գալ և ճանապարհ հարթել դեպի ապագա։ Դրա համար պետք է ամեն օր աշխատել, ես հավատում եմ աշխատանքին և կարևորություն եմ տալիս միայն և բացառապես աշխատանքին։ Այո, աշխարհի վերաբերմունքը ցույց տվեց, որ նրանք սպասում են մեր կողմից քայլերի և մենք այդ քայլերը պետք է անենք, պետք է օգնենք նաև Հայաստանի իշխանություններին թող անեն այդ քայլերը, ով ուզում է լինի, եթե ժողովրդի կողմից է ընտրվել, ով սիրի չսիրի, սա Հայաստանի իշխանությունն է, սա նրանք պետք է անեն որոշակի քայլեր, և այդ քայլերի մեջ մենք ամեն մեկս կաշխատենք, որպեսզի արվեն այդ քայլերը, և արագ մենք գնանք, լինենք մեր քաղաքակրթական ընտանիքի հետ, արևմուտքի հետ, որը որ իրոք ցույց տվեց, որ մեր հետ է և սպասում է Հայաստանի այդ քայլերին, նոր միասնական Ռուսաստանին դուրս վռնդենք ընդհանրապես, ոչ միայն տարածաշրջանից, այլ նաև մեր կյանքից, և մոռանանք որպես վատ երազ այս 200-300 տարվա փորձանքը, որ եկավ մեր գլխին ռուսների հետ։ Այո, և այդ պատմության մեր էջը կապված Ռուսաստանի հետ մենք պետք է թերթենք և շարունակենք մեր պատմական ընթացքը։ Շնորհակալ եմ, Ռուբեն, և ամենայն բարի։ Հաջողություն։